այսօր բացահայտում ենք մի հրաշագույնս վայր, որը, որն է։ Որը հրաշալի հաղպատն է։ Պատահական չէ, որ միջնադարյան պատմիչները այն տիեզերը հրճակ են անվանել։ Հաղպատի վանական համալիրը 10-րդ դարում է կառուցվել 977 թվականին Աշոտ III ողորմածի եւ նրա կնոջ Խոսրով Անուշ Թագուհու պատվերով։ Կարծես էլի թաքնված է մի կողմից լեռներում, մյուս կողմից ես չեմ պատկերացնում ջրի հարցը ոնց է լուծվել այդտեղ։ Հաղպատը ունեցել է բավականին արժեքավոր եւ բավականին մեծ գրադարան եվրոպական վերածննից ավելի շուտ 10-րդ դարում հիմք դրվեց հայկական վերածննին, որը նաեւ դուրս եկավ հաղպատից։ Համեցեք հաղպատ եւ տեսեք այն ինչ որ լսեցիք ձեր աչքով։ Հրաշալի Հայաստան, շաբաթ օրը, ժամը 19:00-ին